Նոյեմբերի 20-ից 30-ը պաստառների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգից, մեկ հատը սկսած ընդամենը 690 դրամից։ Սև ուրբաթ, ուրեմն իդեալ։ Այլ հարցերի հիմնական զեկուցողին չկան։ Հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ես ներկայացնում եմ մոտեցումները եւ Վարդանյան ես հատուկ եմ ասում 19:00 բանաձևը երբ է ընդունված, այն ընդունվել է 2012 թվականին, բայց դրա հիմքում ընկած է 2001 թվականի գլխավոր քարտուղարի համապատասխան հանձնառությունը Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի հանձնառությունը կապված Հայաստանի եւ Ադրբեջանի անդամակցության հետ Եվրոպայի խորհրդին։ Եվ իրոք այդ ժամանակ արձանագրվել է քաղաքական բանտարկյալների խնդիր երկու պետություններում։ Ես արդեն 7 տարի է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովի անդամ եմ, պատվիրակության անդամ Հայաստանի Հանրապետությունից, ես նաև մարդու իրավունքների եւ իրավական հարցերի հանձնաժողովի անդամ եմ, որի վրա դուք հղում եք կատարել, եւ ես այդ հանձնաժողովում երբևիցե չեմ լսել որևիցե քննարկում կամ որևիցե անդրադարձ Հայաստանի Հանրապետությունում քաղաքական բանտարկյալների վերաբերյալ։ Ինչու եմ ասում սա, որովհետև ճիշտ ասած փորձում եմ լինել հնարավորինս օբյեկտիվ։ Եվ նույնիսկ չեմ ուզում իմ մտքերս արտահայտել, որովհետև տեսեք, ես պարզապես ձեր հայտարարության տեքստը գցել եմ արհեստական բանականության համապատասխան գործին ChatGPT-ին եւ ստացել եմ պատասխաններ, կարող եմ ընթերցել, եթե ցանկանում եք։ Իսկ եթե ընթերցեմ, կստացվի հետեւյալը, որ արկա են դատողություններ, դրանք հիմնավորված չեն փաստերով, չկա որևիցե զեկույց, թե միջազգային կազմակերպությունների, թե միջազգային կառույցների վերաբերյալ, չկան փաստեր, չկան թվեր, չկա վերաբերում։ Քաղաքական գնահատական որպես ձեր կողմից, ձեր անկալման քաղաքական գնահատական կարող է լինել, բայց այն ինչ որ դուք ներկայացրել եք, որևիցե հիմնավորում տակը չունի։ Ես չեմ բացառում, որ կան ինչ-որ փաստեր, որոնք ձեր անկալմամբ կարող են դիտարկվել որպես բռնաճնշումներ։ Ես չեմ բացառում, որ նույնիսկ ինչ-որ փաստեր կարող են լինել, որոնք ուսումնասիրության արդյունքում իմ մոտ էլ կարծի ձևավորեն, բայց կներեք, չի կարելի ունենալ 3 էջանոց հայտարարություն, 2 տողանոց հիմնավորում եւ ասել դե էսա։ Ես հայտարարությունը շատ հարմար կարող լիներ այս ճանճերին ոչնչացնելու համար, որտեղ հարմար է։ Բայց ինքը որից է բանի մասին չի կներեք էլի։ Գիտեմ։ Ծիծաղելի չի, իրոք ծիծաղելի չի։ Ծիծաղելին գիտեք ինչ է։ Ծիծաղելին այն է, որ մենք դուք բերել եք փաստաթուղթ, շատ քաշ գիտակցելով, որ այդ փաստաթղթում արկա դիրքորոշումները եւ մոտեցումները որևիցե անաչառ կառույցի կողմից չեն կիսվում։ Եթե կիսվում են դին Վարդանյան, գոնե մեկ կառույցի կարծիք ներկայացրեք, որովհետև ցանկացած կառույցի ցանկացած կարծիքի հետևից մենք գնում ենք։ Ես չեմ ասում Քավլիցի, որ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության մակարդակում ամեն ինչ իդեալական է։ Դա կլիներ առաջի քայլը դեպի արձանագրում, որ երկրում առկա է ավտորիտարիզմ։ Եվ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովը բազում անգամներ անդրադարձել է վերջին 7 տարիների ընթացքում Հայաստանում առկա խնդիրներին, անդրադարձել է ինքնավար մարմինների ձևավորմանը, անդրադարձել է արդարադատության համակարգին, անդրադարձել է որոշակի օրենսդրական ակտերի ընդունմանը կամ չընդունմանը։ Կա նման խնդիր, բայց քաղաք բանտարկյալների խնդիր Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովում, որին դուք հղում եք կատարում, չկա։ Այսինքն կառույցը, որը մշակել է այդ բանաձևը ընդունել է, այդ բանաձևի հիման վրա ենթարկում է պետություններին տարատեսակ պատասխանատվության, մենք գիտենք ինչպես եւ ոնց։ Այդ կառույցը ձեն չի հանում։ Մի բարձ պատճառով, որովհետեւ խնդիրը այդուհանդերձ այնպեսին չի, ինչպեսին դուք ներկայացնում եք։ Որովհետեւ գիտեք, պարզապես վկայակոչել 19:00 բանաձևը եւ որոշ փաստեր, որոնք վերաբերում են տարբեր կատեգորիայի անձանց նկատմամբ ձեր կարծիքով ոչ իրավաչափ քրեական հետապնդմանը, փոքր անհասկանալի է, էլի։ Օրինակ, տեսեք,
Ուզում եմ հասկանամ, էլի կատեգորիաները։ Հայրենիքի պաշտպանության գործում իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողների ընտանիքի անդամներ եւ կամ հարազատներ։ Սա գիտեք չէ, սա ըստ էության ցանկացած անձին կարող վերաբերի։ Ցանկացած անձ, հավատացնում եմ ձեզ, ունի իր ընտանիքում հայրենիքի պաշտպանության գործում իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողներ, դրանց հարազատ է կամ բարեկամը։ Հայաստանից առաքելական Սուրբ Եկեղեցի ներկայացնող արքեպիսկոպոսներ, հոգևոր սպասավորներ եւ ծառայողներ, կներեք ամենայն հարգանքով, որպես հայ առաքելական եկեղեցու Սուրբ Եկեղեցու հետ, որպես ասում եմ, իսկ արդյոք մենք ունենք ինդուլգենցիա այն անձանց նկատմամբ, ովքեր հոգևոր ծառայություններ են մատուցում։ Եվ արդյոք դրանք ունեն անձեռնմխելիություն Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունից։ Երրորդ, կբացատրեք ինձ, եթե հնարավոր է ձեր եզրափակիչ ելույթում, հասարակական եւ բարեգործական գործունեություն իրականացնող անձինք։ Անունը գրեք մի անգամից։ Մի հատ գողը գրեք, որ Կիպրոսի քաղաքացի է։ Հայ մեծ բարերը Կիպրոսի քաղաքացի է։ Կիպրոսի։ Եվ սա ես հիշեցնելու եմ։ Ոչ թե նրա համար որ վատ է Կիպրոսի քաղաքացին, այլ Կիպրոսի քաղաքացիությունը եւ Կիպրոսը որպես այդպեսին Կիպրոսի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության բարեկամ երկիր է եւ շատ կարևոր գործընկեր։ Բայց մի արեք էդ էլի, մի փորձեք ներկայացնել այն ինչ որ չկա։ Շարունակեմ։ Այո, 19:00 բանաձևը շատ կարևոր է։ 19:00 բանաձև, այս հատվածում ինչ որ գրել եք, Տիկին Վարդանյան, այս բանաձևի ցանկացած կոչում, ես այդ յուրաքանչյուր բառի տակ ստորագրում եմ եւ կոչում անում իմ գործընկերներին եւս ստորագրել այդ բառերի տակ։ Այո, 19:00 բանաձևը հիմք է հանդիսացել մի շարք երկրներին լուրջ պատասխանատվության կանչելու համար։ Այո, 19:00 բանաձևի հիմքում անկած է 2001 թվականի բանաձևը, որով Հայաստան եւ Ադրբեջանն ընդունել են Եվրոպայի խորհուրդ։ Եվ այո, հետագայում արձանագրվել է, որ Հայաստանի Հանրապետությունը հաղթահարել է քաղաքական բանտարկյալների խնդիրը։ Բայց չես կարա, գիտեք, վերցնես փաստերը առանձին, ասես սա փաստերն են, փաստերն չեն, ընդհանուր ձևակերպումներն են։ Այս սա բանաձևն է, սա ֆորմուլան է, եւ հետեւաբար մենք այս դատողությունները դնում ենք այս ֆորմուլայի տակ, ստանում ենք այս արդյունքը։ Դե ինչ։ Մեզ պետք են թվեր, դեպքեր, եւ մենք դրանով պետք է առաջնորդվենք։ Եվ ի վերջո միջազգային կառույցների ուշադրությունը, որ գրավում ենք փաստաթղթով, լավ եք անում։ Ձեր կարծիքով միջազգային կառույցները Հայաստանում գործունեություն չեն իրականացնում, այդ կառույցները չեն տեսնում, այդ կառույցները ձեր վարքագիծը չեն տեսնում։ Կա այսօր Հայաստանի Հանրապետություն, որից է միջազգային կառույց, որի գործունեությունը սահմանափակված է։ Կա արդյոք Հայաստանի Հանրապետությունում, որից է միջազգային կառույց, որը դիտարկում է որպես անհանդուրժելի կառույց Հայաստանի Հանրապետությունում։ Որտեղից է էս վերցվել։ Կամ կներեք էլի քաղաքական բռնաճնշումների մասին եք խոսում։ Տիկին Վարդանյան, դուք իրոք հավատում եք, որ քաղաքական բռնաճնշումներ գործադրող երկրում ազգային ժողովի անդիմադիր падգամորը կարաբերի նման հայտարարություն, այդ հայտարարությունը քննարկվի ուղիղ եթերում, մի հատ էլ լսումներ անի, լսումներին հրավիրի ուզում է եւ ասի, ուստի Ժորժ ջան, երկրում ժողովրդավարությունը շատ վատ վիճակում է։ Որպես կանոն, Տիկին Վարդանյան, դուք ինձանից լավ գիտեք, եւ ես եւ դուք այցելել ենք այդպիսի երկրներ, որտեղ գալիս ես եւ բոլորը ասում են, թե ընդդիմությունը, թե իշխանությունը, թե քաղաքասարակությունը, եթե այդպիսին կա, որ մեր երկիրը աշխարհի ամենաժողովրդավարական երկիրն է։ Բայց դրանով հանդերձ մենք շատ լավ հասկանում ենք, որ չկա որևիցե ժողովրդավարական երկիր, որտեղ չկան խնդիրներ։ Եվ այդ խնդիրները պետք է լուծենք, բայց խնդիրները, որոնք առկա են, օբյեկտիվ են, ոչ թե խնդիրները, որոնք փորձ է կատարում ամփոփել մեկ ինչ-որ բանի մեջ եւ ասել, որ արդարադատության համակարգ չկա։ Դուք եղել եք падգամավոր բավական երկար ժամանակ։ Չեմ ուզում 2008-ին անդրադառնամ, մարտի 1-ին չեմ ուզում անդրադառնամ,
Ես ուզում եմ անդրադառնամ մարտի 1-ից հետո հյուսիսային Պողոտայում տեղի ունեցող գործընթացներին։ Եվ որ քաջ գիտակցում որ մեկը եկավ համալսարանի դասախոսներից ընդդիմադիր գործընկերներից մեկի ձեռքը սեղմեց եւ մարդուն անմիջապես ձերբակալեցին, բերման ենթարկեցին։ Որ օրենքով, ինչի իման վրա, բախի չեք խոսում քաղաքական բռնաճնշումներից։ Չեմ գնում անցյալը։ Չեմ կարող գնալ դեպի ապագան մենք ձեր հետ համատեղ են կառուցելու եւ վստահ եմ դուք եւս կրկնելու եք իմ պնդումը, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա։ Բայց ներկան մենք ձեզ հետ պետք է օբյեկտիվ վերլուծենք եւ գնանք առաջ։ Եվ հավատացնում եմ ձեզ, Տիկին Վարդանյան, իրավական տեսանկյունից, թե ես, թե պետերավական հարցերի հանձնաժողով մշտապես մնալու են այն կարծիքին, որ երկրում իրավունքի գերակայությունը եւ ժողովրդավարությունը ու մարդու իրավունքները պետք է փոխկապակցված որպես եռամիասնություն գործեն, որովհետեւ մենք հասնենք ժողովրդավարական հաջողությունների։ Եթե հարցեր ունեք, սիրով դրանց կպատասխանեմ։ Շնորհակալություն։